Սիրելի հայրենակիցներ, հունվարի 4-ին և 5-ին մենք բոլորս դիտեցինք Վարչապետի աթոռը պինդ գրկածի էժանագին շողուների շարքից երկու նոր արար։ Այդ մարդը այդպես էլ ասֆալտի ու պատին ծեփելու մակարդակից չբարձրացավ։ Նրան թվում է, որ եթե պոկվող կախիչի ու ցնցուղի համար մարդկանց ազատի աշխատանքից, ապա հանրությունը կների իրեն ամեն ինչ, հայրենի Արցախի հանձնումը, հայրենիքի սահմաններից ներս թշնամու ներխուժումը հանդուրժելը, հազարավոր երիտասարդների մահը, չի ներվելու։ Սպորտահլիճի կամ դպրոցի շինարարության վրա ուշադրություն դարձնողը մոռանում է կամ չի էլ հասկանում, որ դպրոցաշինությունը համալիր մոտեցում է պահանջում։ Առաջին հերթին դա որակյալ կրթության համար անհրաժեշտ դպրոցական ծրագրերն են։ Դպրոցներում մանկավարների համաժեք մակարդակի ապահովումը։ Ինչ-որ կախարդական հոտառությամբ կամ կոնկրետ հուշումով դպրոցում պոկվող կախիչի տեղը գուշակողը, ցնցողի անորակություն արտաքինից հասկացողը չի կարող չտեսնել, որ այսօր իր ղեկավարած կառավարությունը քանդում է կրթական համակարգի կարևոր հնասյուները։ Կամավոր ատեստավորման անվանտակ իրականում իրականացվում է պարտադիր ատեստավորում, քանի որ առաջին ատեստավորումը չանցնելու դեպքում պարտադիր վերատեստավորվելուց և բավարար արդյունք չունենալուց հետո ուսուցիչն ազատվում է աշխատանքից, բավարար արդյունքը 60% է։ Եվ այստեղ խնդիրը ոչ 60% է, ոչ էլ առաջադրանքների բարդությունը, այլ հարցերի, ենթահարցերի քանակի, դրանց լուսման համար բավարար ժամանակի ու ատեստավորման համար տրամադրված ժամանակի անհամարժեքությունը։ Պարզ է, որ կամավոր ատեստավորման համար առաջինը դիմում են իրենց մասնագիտական ոլորտում համատաբար առավել կայացած, իրենց առարկան տիրապետող ուսուցիչները։ Իսկ երբ համատում ենք դիմաց և ատեստավորված ուսուցիչների թվերը, տեսնում ենք, որ շատերը չեն ատեստավորվել և ենթակա են աշխատանքից ազատվելու, և դա շատ դեպքերում ժամանակային անհամարժեքության պատճառով։ Փաստորեն աշխատանքից ազատվում են մասնագիտական համատաբար բարձր որակ ունեցողները և մնում են նրանք, ովքեր նույնիսկ ատեստավորման համար չեն էլ դիմել, հրաշալի քաղաքականություն։ Հիմա սա ինչ է, եթե ոչ դպրոցները առարկայական լավ ուսուցիչներից, իսկ մարզային դպրոցները այդ թվում նաև սահմանամերձ համապատասխան առարկայական ուսուցիչներից ընդհանրապես զրկելու գործընթաց, ինչպես օրինակ Լոռու մարզի Զորամուտ գյուղում է, որտեղ 4 դասվարից 2-ը չեն անցել կամավոր ատեստավորումը և ենթակա են ազատման, 1-ը գնացել է երեխայի խնամքի արձակուրդի, փոխարինող չեն գտնում և ստիպված անցել են տարական դասանում առարկայական դասաբաշխման, ինչը մեթոդական լուրջ խնդիր է։ Հիմա հարց, սա անկարողություն է, թե հատուկ ծրագրով կրթական համակարգը քանդել։ Ես նորից ու նորից պնդում եմ, որ այս իշխանությունները եկել են երկիրը քանդելու հատուկ ծրագրով, բայց լավ իմացեք, որ դա ձեզ չի հաջողվելու, դա դուք չեք մարսելու։